Բան դանլյան։ Շատ վերացական։ Ձեզ դուրա գալիս էս մթնոլորտը, որում մենք այս շապատը։ Ես չերվից գամ շատ այսպես վերացական խոսակց, շատ կոնկրետ հարց տվեցիր, բայց մենք գնացինք մշակութաբանական ինչ որ վեճի մեջ։ Ես մի օրինակ կբերեմ, ուղղակի բանակի, դες վերջերս շարքային դանդելանն էի խաղում իմ ներկայացում։ Բանակը շատ այսպես ցույց է տալիս հասարակությունը, հա, ինչպես են աշխատում օրենքները հասարակությունը, այնպես էլ բանակում։ Եթե վաշտի հրամանատարը հարբեցող է, թուլակամ է, թքած ունի կամ եւ այլն կամ չի գալի, այդ վաշտում բռնություն էլ կա, սեքսուալ բռնություն էլ կա, պլան ծխել էլ կա, սամավոլ կա եւ այլն եւ այլն։ Եթե վաշտի հրամանատարը բռունցքը այսպես հավաքած աշխատում է, այդ վաշտում ամեն ինչ նորմալ է։ Հիմա վերադառնանք ոնց որ ասում են մեզ, հա, մենք տեստում ենք, որ ես համարում եմ, որ այս մթնոլորտի պատասխանատուն իշխանությունն է իրականում, իսկ իշխանությունը, քանի որ միայն Նիկոլ Փաշինյանն է, ասենք այսպես թե այնպես, տենց է ստացվել, ուրեմն այս Նիկոլ Փաշինյանն է մեղավոր այս ամեն ինչում, որովհետև մանավանդ այս վերջերս ինքը սկսել է խոսել ինչ-որ տենց ռեբուսներով, բաներով, այն պարընկերը, բան տենց, հա, այդ որ խոսեց ինչ-որ Բակո Սահակյանի մասին, ուղղակի գիտեմ YouTube-ում տես մի հատ բան կա, որ Սերժ Սահակյանի հետ պարում է, սև հակած ինչ-որ տղեկը, բան, ինչու կոնկրետ չես ասում ովքեր են, շատ մարդիկ չեն էլ հասկանում ինչի մասին է, երբ որ հեղափոխությունը սկսվեց, ինչու չտարան մինչև վերջ, մի անգամից գնացիր Ղարաբաղ, որպեսզի ժողովրդին հանկարծ այնտեղ հեղափոխություն, հեղաշարժում չլինի, հասկանալի չի, հետո չէ, իսկ հասկանալի է ինչի համար էր հետո մեջքին ստացավ այդ կացնի հարվածը, այս Ռոբերտ Քոչյանի գործերի հետ եւ այլն եւ այլն, հասկանում ես, այսինքն եթե դու տես թողում ես ամեն ինչը եւ քո շրջապատում հավակում ես մարդիկ, որոնք որ դեմք չունեն գրեթե, ապա ամեն ինչը կարող են կատարվի։ Ինչ պիտի անել Նիկոլ Փաշինյանը։ Հիմա կասեմ, նախ եւ առաջ քընտրեմ, այս 6-5-ը, որ ասենք սկսվել է, պիտի սկսվեր պարզաչո մի տարի առաջ։ Դուրս է գալի, ասում է 6-5 եմ անել։ Կներես, դու ունես արդարադատության նախարար, իրա մտքով չի անցել այդ ամեն ինչ։ Եթե մի տարի փառք ասում, չգիտեի ուղղակի, հա, ԱԱՑ-ից կորում են դոկումենտներ, հա, ասում է, այ այտենց տես ինչքան վատ է, բան, գոնե մի հատ, ուզում ասում է, ստրոգի վիգվոր զանիսենիում վրիչնե ձելա, տես բանկար էլի սովետի վաղ, գոնե մի հատ ասվե դրա մասին, որ ես ասում եմ, ժողովուրդ ջան, կարող է տաբիլի զենքնելա կորե, խաբար չի, մի հատ իմացեք, էլի ասենք, այս ամբողջ մթնոլորտը բնականաբար կբերի այդ բռնությունը, որովհետև մենք կորցնելու բան չունենք, Նիկոլ Փաշտանը կորցնելու բան չունի, մենք տրակած բնակարան ունի Բանգլադեշում, եթե չեմ սխալում, ու վսյո, հա, այդ մարդիկ, ով որ հիմա այդ մթնոլորտը ստեղծում է, շատ կորցնելու բաներ ունեն, ու իրանք կգնան ամեն ինչի, դեռ ավելին, հիմա այս սառը ցնցուղից հետո, հա, երբ որ Քոչյանին բաց թողեցին դատավորները, Փաշինյանը սկսեց այս վետինգը մեկ, և ապրիլյան պատերազմի, այսպես ասած, այս բանը, քննությունը, դրանից առաջ չգիտեիր, իսկ միգուցե պետք էր բանակի ռեֆորմ անել, իսկ հիմա մի կես տարի է նստենք ապրիլյան պատերազմի այդ բաները, այսպես քանդենք, իսկ բանակը բոլորին միանգամից բռնել եւ նստացնել, միանգամից չէ, կամաց կամաց եւ բոլոր պարագլուխներին, դեռ ավելին, հետո կարմիր գիծ քաշել, երկու կամ իրեք նախագահին նստացնում ես, չգիտեմ Լևոնին պետքա թե չէ, եթե թո մտածեն, հա, որևէ նա գող չի, բայց դե շատ սխալ բաներ արեց, այս երկուսին նստացնում ես, Բաքոից հանում ես այնտեղ ժողովուրդը, այնտեղ սպասում է, հասկանում ես, սպասում ասում է, երբ են գալու Հայաստանից վերջապես, որը պարագայում ինչով է, ինքը տարբերվելու մնացածից, մի ռոպե, որոնք նստում էին ուժայինները վերցնում են եւ ինչ ուզում անում են։ Մի ռոպե, ինչ ուզում չէ, որտեւ ինքը բարի է, նրա հեղափոխություն է սկսել, տար մինչև վերջ։ Այս վիճիկ դանա պատմություն է հնդկական ֆիլմը, ինձ պետք չի որպես հեղափոխության հենց թեկուս բան մասնակիցներից մեկը, երբ որ ամեն ինչ կանգներ իր տեղը, չլինի ոչ սև հակած տղեկ, որը որ բռնության կոչեր են անում, ոչ զուգընկերներ, պարընկերներ եւ այլն եւ այլն եւ այլ, այդ ամեն ինչը կամած կամած կնստեր իրանց տեղը, այդքան բան։